Yes, Sona Gunmar, yes. Goste hashtag, yes. Harry Thompson, yes. Sen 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 sen. Որտեւ ես իրան վստահում եմ, որտեւ իր այդ առաջի օրվանից 89 թվականից քայլ առ քայլ, սանցիմ սանցիմ անցել եմ ճանապարհները ու ինքը միշտ մնում էր նվիրված էր այս երկրի պետությանը։ Ու ամեն ինչի մեջով անցել է։ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռուբեն Քոչարյան, ամեն ինչի ծառայը, ամեն ծառայություն, ինքն էս երկրի մար բոլոր տեսակի ծառայություններ մատուցել Շարքայինից, մինչև երկրի ես